Ովքեր են դեմ։ Դեմ չկա, որոշումն ընդունվեց, շնորհակալություն։ Հաջորդ հարցը, հարց համար 24, պարոն Սարգսյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգարժան փոխվարչապետ, հարգելի գործընկերներ։ Ներկայացված օրենքի նախագծի համաձայն նախատեսվում է կառավարության 2021-26 թվականների ծրագրին համապատասխան շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 24-ամսյա ժամկետը փոխարինել 18-ամսյա ծառայության ժամկետով, դրա գործողությունը տարածելով 2026 թվականի հունվարի 1-ից հետո պարտադիր զինվորական ծառայության զորակոչվող քաղաքացիների վրա։ Ներկայումս շրջանառության մեջ գտնվող 25 թվականի ձմեռային զորակոչ հայտարարելու մասին կառավարության որոշման նախագծով նախատեսվում է ձմեռային զորակոչի շրջանակներում զինված ուժերի համալրման բուն գործընթացն սկսել 26 թվականի հունվարի 7-ից, որի արդյունքում 18-ամսյա ժամկետով ծառայություն են իրականացնելու 25 թվականի ձմեռային զորակոչից սկսած պարտադիր զինվորական ծառայության զորակոչված քաղաքացիները։ Նշեմ, որ ծառայության ժամկետի կրճատումը չի տարածվելու 2026 թվականի հունվարի 1-ի դրությամբ պարտադիր զինվորական ծառայության մեջ գտնվող քաղաքացիների վրա։ Շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության ժամկետի կրճատումը հնարավոր է դարձել վերջին տարիներին պայմանագրային զինվորական ծառայության գրավչության ավելացման և ընդլայնման ուղղությամբ կատարված և շարունակական աշխատանքների շնորհիվ, ինչպես գիտենք, մի շարք օրենսդրական նախաձեռնություններ են տեղի ունեցել, ունենք Պաշտպան հայրենյաց ծրագիրը, ատեստավորման համակարգն է ներդրվել և այլն, և միայն այս պահին կարող եմ այդ թիվը հնչեցնել, որ Պաշտպան հայրենյաց ծրագրի շահառուների թվաքանակը կազմում է 4220 և ինքը աճի միտում ունի։ Այն զինծառայողներն են ժամկետային, ովքեր պայմանագիր են կնքել Պաշտպանության նախարարության հետ և իրենք դառնալու են պայմանագրային զինծառայողներ 5 տարվա ծառայության ժամկետով։ Կցանկանամ հավելել, որ բացի կառավարության 2021-26 թվականների ծրագրում ընդգրկված լինելուց, սույն նախաձեռնության մասին արձանագրվել է նաև Հայաստանի Հանրապետության բանակի կերպափոխման ծրագրում և խնդրում եմ հավանության արժանացնել և նաև այս նախագծի ընդունումը համարել անհետաձգելի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ինչ խոսք, շատ լավ նախագիծ է, բայց մի բան հարցնեմ էլի, հիմա մենք տարիներ շարունակ ունեցել ենք հետևյալ ցիկլը՝ 2 տարի, 2 զորակոչ տարեկան, եթե չեմ սխալվում, չէ՞։ Հիմա որ այդ երկու զորակոչը մնում է նույնությամբ մեխանիզմը, բայց ժամկետը դառնում է 1.5 տարի, անցման ժամանակ խզում չենք ունենա, կառավարում եք, չէ՞, այս հարցը։ Միանշանակ բոլոր ռիսկերը հաշվարկվել են, որևէ խզում տեղի չի ունենա և այդ ամբողջ պրոցեսը կկառավարվի շատ սահուն և ընթացքը կլինի տեսանելի և կարծում եմ որևէ խնդիր չի առաջանա։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Սարգսյան։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, ինչ կարծիքներ կան այս կարևորագույն նախագծի հետ կապված, համեցեք, տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, ուղղակի եւս մեկ անգամ ընդգծելով այս նախագծի կարևորությունը եւ թե ինչքան սպասված էր մեր հասարակության կողմից, եւ կարծում եմ, որ ընդհանուր առմամբ թե առողջապահական տեսանկյունից, թե մեր տղաների կրթական ծրագրերում հետագայում ներգրավելու առումով այս կես տարվա փոփոխությունը ահռելի նշանակություն է ունենալու եւ իհարկե ուզում եմ շնորհակալությունս հայտնել կառավարությանը եւ պաշտպանության նախարարությանը եւ որպես նաեւ ծնող։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, տիկին Ավանեսյան, ձեր տղային բարի ծառայություն ենք մաղթում։ Այլ կարծիքներ։ Շատ լավ, առաջարկում եմ ընդունել այս որոշումը, ովքեր են դեմ։ Դեմ չկա, որոշումն ընդունվեց, շնորհակալություն, պարոն Սարգսյան, շատ կարևոր նախագիծ է։ Հաջորդ հարցը, հարց համար 29, պարոն Խոջոյան, համեցեք դուք։ Պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, Սույն նախագծով առաջարկվում է աջակցություն ցուցաբերել Վայոց մարզում 2025 թվականի խաղողագործների կողմից արտադրված արենի եւ ոսկեհաց սորտերի խաղողի իրացման հարցում, քանի որ ինչպես միջազգային շուկայում, այնպես էլ Հայաստանում գինու սպառման որոշակի նվազման միտում է նկատվում, որի արդյունքում առկա են նախորդ տարվա